Պարոն Ալեքսյան, դուք ընտրությունների հետ կապված հանրային տրամադրությունները շոշափելու ակնկալիքներ ունեք միասնության թևերին, ինչ կհաջողվի անել այս ընտրություններին։ Ամեն դեպքում ակնկալիքները դրական են, դաշինքով մասնակցում ենք հենց այն տրամաբանությամբ, որպեսզի այլ ուժերի ձայները չփոշիանա եւ հնարավորինս փոքր շեմ հաղթահարենք, բայց ամեն դեպքում պետք է հաշվի առնենք, որ մեծ հաշվով, մեծ տրամաբանությամբ անօրեն իշխանությունների դեպքում մի քիչ դժվար է այդ ամեն ինչը անել, էլի։ Դուք սոցհարցումներ իրականացրել եք, այս պահին իշխանությունները քանի տոկոս ընտրվելու ձայներ ունեն եւ ընդդիմությունը ինչքան ձայն ունի։ Արդյոք ընտրությունների միջոցով կհաջողվի Փաշինյանին իշխանության աթոռից հեռացնել։ Սոցհարցումները բավականին խորը հետազոտությունները արվել են, ամեն դեպք հետազոտությունները ցույց են տալիս, որ ընդհանուր տրամաբանությամբ միշտ 40 պլյուս տոկոս է, վարչական ռեսուրսը հաշվի առնելով 40 պլյուս տոկոս է, բայց 50-ը չի անցնում։ Ընտրություններով դե բնականաբար օրինական ճանապարհով պետք է իշխանափոխությունը արվի, մենք ուրիշ ճանապարհ այս պահին չենք էլ դիտարկում, բայց նորից եմ ասում, պիտի հաշվի առնելով անցած այս 35 տարին, այս տրամաբանությունները եւ այն ժողովուրդը, որը որ երկու անգամ Նիկոլ Փաշինյանն ընտրել, մի քիչ ամեն դեպքում պեսիմիստական հայացքներ էլ կան, որ Այսինքն շատ հնարավոր է, որ 26-ին էլ գնա ընտրության եւ ընտրի Փաշինյան, հաշվի առնելով, որ 21-ի ընտրությանը Շուշիի Հադրութի դեօկուպացիայի ծրագրով էր եկել իշխանության, բայց մենք տեսանք, թե ինչ եղավ Արցախի հետ։ Մենք բոլորս այս հավաքները, հարցումները, ակտիվությունը հենց նրա համար են, որ այդ ամեն ինչը կանխվի։ Այդպես պետք է տրամադրվենք, բայց պետք է հաշվի առնենք, ասում եմ, տրամադրվել դրական, բայց հաշվի առնելով այն բացասական հանգամանքներն։ Ամեն դեպքում պետք է դա մտքին լինի, պետք է ռեալիստ լինել։ Բայց ամեն ինչ արվում է, որ դա չկրկնվի։ Դա այնպես պետք է արվի, որ չկրկնվի։ Հիմա մենք այդ ենք փորձում անել։ Այսինքն մեծ հույսեր չունենք։ Հույսը վերջինն է մարում, պետք չի հույսով գնալ առաջ, պետք է կոնկրետ քայլեր տրամաբանական, որոնք որ բխում են առաջին հերթին պետական պետականության ազգի շահերից եւ ի դեմս դրանց, բայց միշտ չի, որ այդ գաղափարները հեշտ են տրվում եւ հեշտ են հասանելի դառնում ընտրող քաղաքացուն երկարաժամկետ տեսանկյունից։ Փաշինյանը կգնա ընտրությունների կեղծման, չնայած հայտարարել էր, որ ձեռքերս կկտրեմ, ընտրությունները չեմ կեղծի, բայց ասացի 40 պլյուս ձայն ունի վարչական ռեսուրսով, այսինքն 50 պլյուս ունենալու համար պիտի գնա արդեն այլ զարտուղի ճանապարհների, կգնա այդ քայլին, թե չէ։ Տեսեք, հիմա այստեղ կանգնել ասել Փաշինյանը գնա կեղծիքի, բնականաբար յուրաքանչյուր իշխանություն էլ ասում է մենք կեղծիքի չենք գնում։ Այդ ամեն ինչը հենց նույն սկսած վարչական ռեսուրսը, իրենց եղած ֆինանսական հնարավորությունները փաթեթավորվում եւ մատուցվում են այն կերպ, որպեսզի չստացվի, որ կեղծիք է գնացել։ Բայց չգիտեմ, մի քիչ ամեն դեպքում իրենք անելու են այն ամենը, որպեսզի վերարտադրվեն եւ իրենց այդ հայտարարությունների մեջ, հա, վերջինս էլ վերջերում պարոն Ռուբինյանը, Ռուբեն Ռուբինյանը ասաց, եթե ընտրում եք, չեմ հիշում ինքն էր, թե մի խոսքով իրենց կուսակցության անդամներից մեկն էր, ասում եք պատերազմ կամ խաղաղություն, հիմա էլ ավելի ակտիվ են դա հրամցնում ժողովրդին մոլորեցնելու համար։ Լավ, բա դուք ինչ եք դրանից։ Դուք գալիս եք, որ ինչ անեք, ինչն եք ուզում փոխել, ո՞րն է ձեր գլխավոր ուղերձը եւ ասելիքը ընտրողներին։ Գլխավոր ուղերձը, որ միշտ կա ելք, այլ տարբերակ, ելք չասոցացնենք այլ կուսակցությունների հետ, հա, չասոցացնենք, միշտ կա այլ տարբերակ եւ տրամաբանական տարբերակներ կան։ Այդ ելքը ժողովրդի ընտրության մեջ է, այսինքն մինչեւ հիմա փաստացի իշխանության են եղել այնպիսի մարդիկ, որոնք որ ասոցացվել են նախկինների եւ ներկաների հետ։ Այս պահին մարդիկ ունեն հնարավորություն ընտրել այնպիսի ուժ, որը որ չի ասոցացվում համենայնդեպս ոչ մեկի հետ։ Նախկին քաղաքական անցյալում համենայնդեպս բարոյական կերպարներ են եղել, որոնք որ հատկապես Շանթի ընտանիքը 50-60, 50-60 տարի այդ մարդը իր անձնականը զոհելով նվիրել է ազգի շահերին։ Դրանից բացի ավելի բարոյական քայլ, կարծում եմ, չեք կարող գտնել։ Ոչ մի ուրիշ համենայնդեպս կուսակցության հիմքում ես այդպիսին է այս պահին չեմ տեսել։